ձեզ ողջունում եմ ձեզանից ամեն մեկին եւ ողջունում եմ նրանց ովքեր մեզ ուղիղ եթերով են դիտում եւ խնդրելու եմ որ դու շրջվես նույնպես ժպտաս ուղակի քո կողքինին որը կանգնած է այսօր եւ ասես այսօր քո հրաշքի օրն է շատ ուրախ եմ քեզ տեսնելու Փառք Աստծո որ դու այստեղ ես եւ կարող եք տեղավորվել մի կարճ ժամանակով Փառաբանությանը խորին շնորհակալություն դուք կարող եք նույնպես անցնել ձեր տեղերը եւ նստեք Աստծո ներկայության մեջ, հալելույա, Փառք Հիսուսին։ Եթե դու առաջի անգամ ես եկել, նույնպես ողջունում ենք, կամարդ, որ առաջի անգամ եկել, խնդրում եմ բարձրացնես քո ձեռքը, տեսնում եմ այստեղ, այնտեղ եմ տեսնում, բարձրացեք ուղղակի թափարեք, ուզում ենք, հայ, այնտեղ եմ տեսնում, այնտեղ եմ տեսնում, մենք ողջունում ենք ամեն մեկին, ով որ այսօր առաջի անգամ եկել է, թող Տերը օրհնելով ձեզ օրհնի, գիտես միգուցե, քեզ ինչ որ մեկն այստեղ հրավիրել, բայց դու պատահական չես այստեղ, Աստված է քեզ բերել այստեղ։ Տիրոջ կամքն է, նախատեսել էր դեռ դարեր շարունակ, որ դու այսօր այստեղ լինեիր, որովհետև Աստված սիրում է քեզ եւ ուզում է օրհնել քեզ։ Եվ մենք էլ շատ ուրախ ենք ձեզ տեսնելու հավաքույտի վերջում։ Կբարձրանաք, խնդրում եմ երկրորդ հարկի ֆոյեն, եթե տեղը չգիտես, ով որ քեզ բերել է, թող տանե այնտեղ, մենք փոքր նվեր ունենք մեր կողմից, որ ուզում ենք տանք, եւ մեր եկեղեցու ծառայողները, տարածքային հովիվները այնտեղ հարցերիդ կպատասխանեն։ Գիտեմ, որ լիքը հարցեր ունես, կաղոթեն քեզ համար, գիտես, եւ այնուհետեւ նվերը վերցնելուց նոր կգնաս տուն։ Ամեն։ Հալելույա։ Փառք Հիսուսի, ես գիտեմ, որ այսօր շատ հրաշքներ են լինելու։ Դուք ասես, ի՞նչն է պատճառը, գիտեմ, որովհետև ես ու դու այստեղ չենք եկել մարդու համար։ Ես ու դու չենք եկել ամեն տեսնելով այսօր քարոզում, պատճառը այն չի, որ այսօր ես եմ այստեղ քարոզում կամ ինչ որ մեկ ուրիշ հրճակավոր անհրաճանաչ քարոզի չէ այստեղ լինում։ Գիտես, պատճառը Հիսուսը նույնն է երեկ այսօր ու ավիճան։ Պատճառը այն է, որ Հիսուսը չի փոխվել։ Պատճառը այն է, որ նրան հուսացողները, նրան սպասողները երբեք ամոթով չեն մնում։ Միգուցե լինում է ինչ-որ մի կարճ ժամանակ նեղության, բայց համեմատած այն ամեն լայն ժամանակի, որ Տերը ունի, գիտես, քեզ համար, դա համեմատելի չի։ Գիտես, հոբի կյանքում կար մի փոքր նեղություն, բայց երբ որ համեմատում ենք նրա ողջ կյանքի հետ, նա քանի 100 տարուց ավել ապրեց, եւ գիտես ինչ, ես քեզ էլ կարող եմ նույն բանն ասել, Աստծո խոսքը ասում է, իր գունը լացն է գալի առավոտ ուրախությունը, ամեն, որովհետեւ մեր Տերը խաչվեց ինձ ու քեզ համար։ Եբրայցի ստուգտը ասում է Հիսուսը նույնն է երեկ այսօր ու հավիթյան։ Ահա պատճառը, որի հիման վրա ես կարող եմ ասել, որովհետև երբ որ երկուսը երեքը հավաքվում են Աստծո անունի համար, իսկ կամ արդ այստեղ որ եկել է Աստծո անունի համար, թող ձեռք բարձրացնի։ Հալելույա, ուրտնված ես դու, որ եկել ես այստեղ Աստծո անունի համար։ Եկել ես սպասումով տիրոջից, եւ Տերը ամոթով չի թողելու։ Բայց կա մի բան, որ Հիսուսը անում էր միշտ, երբ հանդիպում էր մարդկանց հետ, կարդում ես 4 ավետարանների մեջ, դու տեսնում ես նրա ծառայության մեջ մեծ տեղ ուներ բժշկությունը։ Եվ եթե դու հիվանդ ես, այստեղից առողջ ես գնալու, լսում ես թե չէ։ Եթե դու հիվանդ ես, ինչ որ առողջության խնդիր ունես, մի հաշտվիր։ Մի հաշտվիր քո հիվանդության հետ, պատերազմ հրճակիր։ Ամեն, պատերազմ հրճակիր, որովհետև դա Աստծո կամքը չի եւ օրհնություն չի։ Որևիցե մեկի համար։ Բայց Հիսուսը մի բան կար, երբ որ բժշկում էր հիվանդներին, հիվանդները նրա մոտ գալիս էին, բժշկվելուց առաջ մի բան կար, որ նա անում էր, նա խոսում էր նրանց հետ։ Գիտես, այդ պատմությունները մենք կարդում ենք ավետարանների մեջ, Ղուկասի ավետարան 6-րդ գլխում մենք տեսնում ենք, Հիսուսը 18-րդ խոսքից ես կկարդամ, Հիսուսը որտեղ որ գնում էր, մարդիկ հավաքվում էին, որտեղ Աստծո ներկայությունն էր, մարդիկ գալիս էին, լսում ես, 18-րդ խոսքում 6-րդ գլխի Ղուկասի ավետարան եւ ասում է մարդիկ գալիս էին սկզբից լսելու եւ հետո բժշկվելու իրանց հիվանդություններից պիղծ ոգիներից չարչարվողներն էլ էին ազատագրվում բժշկվում էին մարդիկ եւ բոլոր ժողովուրդը ուզում էր նրան դիպչել որովհետեւ Հիսուսից էր զորություն դուրս գալիս եւ ամենին բժշկում մեր բժիշկը Հիսուս Քրիստոսն է, մեր փրկիչը Հիսուս Քրիստոսն է։ Նայակ ամենում քեզ փրկել քո խնդիրներից, քո հիվանդություններից, քո խնդրումներից։ Գիտես, 18-րդ խոսքը ասում է, գալիս էին լսելու։ Ինչու սկզբից լսելը։ Շատ պարզ պատճառով, որովհետև հավատքը լսելուց է գալիս։ Երբ որ դու լսում ես Աստծո խոսքը, անհնարին է հավատքը չգա, հավատքը գալիս է
Անհնարին է որ նա չգա քո սրտի մեջ։ Դրա համար Սուրբ Գիրքը ասում է, երբ որ Աստուծուն ես գնում, առաջի հերթին ականջդ բաց լսելու։ Նույն Ղուկասի ավետարանում 8-րդ գլխում 11-12 խոսքերը կկարդամ, Ղուկասի ավետարանում այդ պատմությունը դա սերմնացանի առաքն է։ Հիսուսը նույնպես այս առաքի մասին խոսում է Մարկոսում։ Եվ Մարկոս ավետարանիչը նույնպես գրել է, Մարկոս ավետարանիչը ասում է, եթե այս առակ, այս պատմություն, այս առակը չեք հասկանում, Աստծո արքայության մնացած գաղտիքները, խորհուրդները, սկզբունքները, եկ այդպես ասեմ, կարևորագույն բաները հասկանալ չեք կարող։ Սա ամենահիմնական բաներից մեկն է։ Ղուկասի ավետարանում, Ղուկասը շատ ավելի լավ բացատրում է, Ղուկասի ավետարանում 8-րդ գլխի 11-12-րդ խոսքերն է, Ղուկասի ավետարան 8-րդ գլխում, նա ասում է, խոսքը դա սերմ է։ Գիտես, երբ որ մի բան ուզում ես ունենալ, սկզբից ցանում ես։ Համաձայն ա թե չէ։ Առանց ցանկի հունցք չի լինում։ Մեր սիրտը դա հողն է, որտեղ Աստծո խոսքը որպես սերմ ցանվում է։ Դրա համար քեզ այսօր կոչ եմ անելու բաց քո սիրտը, որ Տիրոջ խոսքը այսօր որպես սերմ մտնի մեր կյանքերի մեջ։ Միգուցե պատմություններ եմ կարդալու, որ դու գիտես, բայց ես քեզ խնդրելու եմ, այնպես մոտենաս այդ պատմություններին, ոնց որ առաջի անգամ ես լսում, բաց, անկեղծ, միամիտ, պարզ սրտով, թույլ տալու Տերը իր խոսքը դնի։ Եվ այնուհետև ասում է, խոսքը դա սերմ է, հաջորդ խոսքում, ճանապարհի մոտիները նրանք են, ովքեր լսում են խոսքը, նայեք այստեղ, գրված է, Սատանան գալիս է։ Մարկոսն ասում է, շուտով է գալիս, արագ ձևով է գալիս, որովհետև նա շատ լավ գիտի, եթե խոսքը մտավ մեր սրտերի մեջ, խոսքը մտավ մեր սրտերի մեջ, եթե սերմը ցանվեց մեր սրտերի մեջ, դա իր օրհնությունն ու պտուղը կբերի մեր կյանքի մեջ։ Գալիս է խոսքը գողանալու, գալիս է խոսքը վերցնելու, ինչու համար, իմ դուրս գալիս է Ղուկասն ինչպես այստեղ ասում, որպեսզի մարդիկ չհավատան եւ փրկվեն, չհավատան փրկություն բառը եւ բժշկվեն, չհավատան եւ ազատագրվեն։ Այնպես որ Աստծո խոսքին դրա համար ես դու մի փոքր ժամանակ կտանք եւ մենք այստեղ եկեղեցու ծառայողներով այսօր հիղովոցելու ենք ամեն մի հիվանդի, ամեն մեկի համար աղոթք ենք անելու, ձեռքերներս դնելու ենք համաձայն Աստծո խոսքի, որ քանդվի ամեն սատանայի գործ, ամեն, որովհետև դրա համար հայտնվեց մարդու որդին։ Ահա ինչ է ասում Հովհանես առաքյալը, 3.5 տարի Հիսուսի հետ քայլելուց հետո նա ամփոփում է իր թղթերից մեկում եւ ասում է, դրա համար հայտնվեց մարդու որդին, Աստծո որդին, Հիսուս Քրիստոսի մասին է նա խոսում, որ քանդի սատանայի գործերը։ Եվ ես ուզում եմ հիմք գցեմ այսօրվա քո բժշկության համար, քեզ ասելով, որ Աստծո կամքը չի, որ դու հիվանդ լինես։ Բժշկությունն Աստծո կամքը, հիվանդությունը դա Աստծո կամքը չի, դա օրհնություն չի, դա նվեր չի Աստծուց, դա դաս չի։ Գիտես, մենք աղոտք ենք անում ու ասում ենք, հայր մեր, որ երկնքում ես, չէ՞, քո կամքը լինի եւ քո արքայությունը գա այստեղ։ Երկնքում հիվանդություն չկա, լսում ես։ Աստված չի կարող քեզ մի բան տալ, ինչ ինքը չունի։ Մեր Աստված հիվանդ չի եւ երկնքում հիվանդությունը տեղ չունի։ Դրա համար էլ հայր մեր, որ երկնքումն ես, սուրբ լինի քո անունը, քո արքայությունը թող գա, քո կամքը լինի ինչպես երկնքում, այնպես էլ այս երկրի վրա։ Հավատացողները թող ասեն ամեն։ Ամեն։ Հալելույա։ Առաջի Պետրոս 2-րդ գլխի 24 խոսքն եմ ուզում կարդամ։ Ահա ինչ է ասում Պետրոս առաքյալը։ Գրվում է Հիսուսի մասին հետևյալ խոսքերը. «Մեր մեղքերը իր մարմնումը խաչապայտի վրա բարձացրեց»։ Մենք դա գիտենք։ Մեղքերից, որ հեռանալով արդարության համար ապրենք, եւ գիտես, այստեղ այնքան լավ բան է ասում, նրա խոցերով, նրա վերքերով մենք բժշկվեցանք։ Իմացիր դա, խնդրում եմ։ Ինձ մեկ անգամ մի ազնվորություն ասեց, բայց ոնց ես հասկանամ։ Ես գիտեմ, որ երբեմն Աստված ուզում է, որ մենք հիվանդ լինենք։ Ես կասեմ, ոչ, Աստված երբեք չի ստեղծել հիվանդությունը մարդու համար օրհնություն։ Հիվանդությունը գտնում ես անեծքի ցուցակի մեջ։ Անեծքի պատճառով հիվանդությունը մուտ գործեց այս երկիր։ Հիվանդությունը օրհնությունների ցուցակի մեջ չի, եւ մենք իրար չենք օրհնում։
հետեւյալ խոսքերով. Ոտդ կաղ լինի, աչքերդ չտեսնեն, գլխիդ ցավից չպրծնես, սիրտդ կիսատ պրատ աշխատի. Մենք այդպես իրար չենք օրհնում, ամեն։ Մենք օրհնում ենք առողջ լինես, ամեն, առողջ լինես, առողջ լինես, եւ Աստծո խոսքն էլ ասում, Հովհաննեսն ասում, ամենից առավել ցանկանում եմ, որ դու առողջ լինես, առողջ լինես, ինչպես քո շունչն է, առողջ, այնպես որ առողջ մարմին ունենալու համար մեր միտքը, մեր մտածելակերպը պետք է շտկվի Աստծո խոսքի համաձայն։ Եթե մտածում ես Աստծո կամքն է, ես կարդում եմ Եփրայեցիս առաջի գլխի 3-րդ խոսքերը, այսպես խփեց իմ սրտիս մեջ մտավ, Եբրայեցիս առաջի գլխի 3-րդ խոսքերը Հիսուսի մասին հետևյալ բանն է ասում։ Հեղինակը գրում է, որ Հիսուսը Աստծո փառքի լույսն է եւ շահունակությունը, նրա էության նկարագիրն է։ Եթե ուզում ես տեսնես ով է Աստված, ով է Աստված, նայիր Հիսուսին, ինչ էր անում Աստված։ Հիսուսի միջոցով դա է Աստծո կամքը։ Հիսուսի մասին ասում է, նրա էության նկարագիրն է։ Ոչ մի հիվանդի կողքից Հիսուսը անտարբեր չէր անցնում։ Լսում ես, ընդհանրապես Կողոսացի թուղթը ավելի առաջ գնում։ Կողոսացի թղթում ասում է, աներևույթ Աստծո պատկերն է Հիսուսը։ Եբրայեցին ասում է, Աստծո էության նկարագիրն է, այսինքն նայելով Հիսուսին 4 ավետարանների մեջ դու տեսնում ես Հիսուսին, դու տեսնում ես նրա սիրտը, տեսնում ես նրա մոտեցումը, թե հիվանդին, թե ընկածին, թե աղքատին, թե կույժին, թե բորոտին, թե կաղին։ Ոչ մեկին չի ասում, քեզ այդպես էլ պետք է, նույնիսկ շնության մեջ բռնած մի կնոջ, որ բերեցին, հենց բռնել էին գործողության ժամանակ, Հիսուսը չդատապարտեց, քարը չվերցեց եւ նրա գլխին չարվացեց։ Գիտես, որովհետեւ Հիսուսը ընկածին միշտ բարձրացնում է, կոտրվածին Հիսուսը բուժում է, լսում ես։ Եվ դրանով իր այդ վարքերի ու քայլերի միջոցով ցույց տվեց ով Աստված մեջ, նրա էության նկարագիրն է, աներևույթ Աստծո պատկերն է, ամեն։ Ահա ինչ է ասում Աստծո խոսքը Հիսուսի մասին Եփրայեցիս 1 ուրիշ հատվածում 8-րդ գլխում։ Երբ որ Հիսուսը գալիս էր այս երկիր, նա հորը ասեց, գալիս եմ քո կամքը, քո կամքը ով Աստված, քո կամքը անելու։ Դրա համար եթե ուզում ես իմանաս Աստծո կամքը, թե ոչ, որն է Աստծո կամքը բժշկության հարցում, նայր ինչպես էր վարվում Հիսուսը հիվանդների հետ, նայր ինչ էր նա անում, երբ որ նրան հիվանդ էր մոտենում։ Գրված է, հիվանդները գալիս էին, դիպչում էին, գալիս էին լսելու եւ բժշկվում էին, գալիս էին ամեն ցավ ունեցողները եւ Հիսուսը նրանց բժշկում էր։ Հալելույա։ Գիտես, մեկտեղ կա Ղուկասի ավետարան 5-րդ գլուխ 12 խոսք։ Մի բորոտ անձնավորություն է գալիս, որը որ Ղուկասը գրում է, այս պատմություն ուրիշ ավետարանիչներն էլ են գրում, այստեղ Ղուկասը գրում է 12-րդ խոսքում, որ մի բորոտ, մի մարդ մոտեցավ բորոտությունով լիքը։ Գիտես, քանի որ մասնագիտությամբ Ղուկասը բժիշկ էր, նա մանրամասն է գրում, մնացած ավետարանիչները գրում են մի բորոտ մոտեցավ, Ղուկասն ասում է, բորոտությունով լիքը հիվանդ մարդ մոտեցավ, ամբողջ մարմինը բորոտությամբ պատված։ Գիտես, եթե դու բժիշկ ես, դու հասկանում ես, որ այդ մարդուն շատ կյանք չի մնացել։ Եթե դու բժիշկ ես, հասկանում ես, որ այդ մարդու վիճակը ահավոր էր, վերջի իր կյանքի օրերի ընթացքում էր նա ապրում։ Նա գալիս էր, նա գիտեր, որ Աստված կարող է, նա գալիս էր, բայց համոզված չէր, արդյոք Աստված կամենում է։ Ես չգիտեմ անցյալում նա ինչ էր արել, եւ չգիտեմ դու էլ այսօր, միգուցե քեզ ես մեղադրում քո խնդիրների համար, քեզ ես մեղադրում քո խնդրումների համար, քեզ ես մեղադրում, միգուցե այս մարդն էլ նմանատիպ ձևով ինքը իր ներսում մեղադրում էր, բայց երբեք Հիսուսը չի մեղադրում ինձ ու քեզ, երբեք Հիսուսը չի նայում, լսում ես, մեր ով լինելուն, մեր մաշկի գույնին չի նայում, ինչ ես ավարտել, որ խավից ես, որ դեղից ես, որ լեզվով ես խոսում, մի բան կա, որ Հիսուսը նայում է, նայում է մեր սրտին, եւ նա միշտ խոսում ու հրճակում է, միայն հավատա, միայն հավատա։ Գիտես, այս բորոտը գալիս է եւ ասում է, Տեր, եթե կամենաս, ինձ կարող ես սրբել։ Հիսուսը 13-րդ խոսքում ձեռքը մեկնում է, դիպում է նրան, Հիսուսը դիպնում է մի բանի, որին դիպնել չէր կարելի, Հիսուսը կպնում է մեկին, որը բորոտությամբ պատած էր, ցույց տալով իր սերը մեր նկատմամբ,
ցույց տալով իր ողորմությունն ու շնորհքը մեր նկատմամբ եւ ասում է կամենում եմ սրբվիշ շուտով բորոտությունը հեռանում է նրանից այնպես որ առաջի բանը որ այսօր ուզում եմ հիմք գցեմ դա Աստծո կամքն է բժշկությունը դվերսնելու համար պետք է համոզված լինես որ Աստծո կամքն է եւ ես նկատել եմ մեր եկեղեցիներում մեր շարժերի մեջ սա պրոբլեմ չի չկա մեկը որ այստեղ հավատա որ Աստված չի ուզում կամ Աստծո կամքը չի չկա այստեղ որևիցե մեկը որ մտածի հիվանդությունն օրհնություն է չկա սա պրոբլեմ չի դրա համար սրա վրա ես չեմ ուզում երկար ժամանակ վերցնեմ սրա համար ես չեմ ուզում կենտրոնանամ գիտես նկատել եմ որ պրոբլեմը ոչ թե նայա որ մենք համոզված ենք որ Աստծո կամքն այլ պրոբլեմը նայա որ մենք չգիտենք ինչպես վերցնենք չենք իմանում որն է ճանապարհը չենք իմանում ինչպես են հոսում Աստծո բարիքները Շնորհքը, խաչի վրա կատարած գործը մեր կյանքերի մեջ, տեղյակ չենք, սովոր չենք, չենք ապրել այդ ճանապարհով, որը կոչվում է հավատքի կյանք, եւ չենք իմանում։ Մենք պատրաստ ենք ամեն բարդ բաները անելու։ Ինչ երբ որ մեկը ասում է, սա օգուտ է, արա այս բանը, եւ դու առողջ կլինես, մարդիկ պատրաստ են սարեր անցնել, ծովեր անցնել։ Բայց Աստծո խոսքը ասում է քո փրկությունը, քո հրաշքը, քո բժշկությունը հեռու չի քեզանից։ Ոչ այս սարում, ոչ այն սարում, քո սրտի մեջ է։ Եվ շարունակությունը, մենք սրտի մեջ վերցնում ու բավարարվում ենք, ասում ենք այո, բայց շուրթերի վրա է։ Որովհետև սրտով հավատում են, բայց շուրթերով խոսում, շուրթերի միջոցով հրճակում, շուրթերի միջոցով ասում քո խնդրին, քո պրոբլեմին։ Մարդիկ խոսում են իրանց խնդիրների, պրոբլեմների մասին, բայց եկել է ժամանակ ոչ թե խոսենք մեր խնդիրների, պրոբլեմների մասին, եկել է ժամանակ ես ու դու խոսենք մեր խնդիրներին, ասենք մեր խնդիրներին, որ նրանք մեր կյանքից հեռանան։ Գիտես, գործ առաքելոց երրորդ գլխում Պետրոսը մի հետաքրքիր պատմության մեջ է անկնում։ Այս ինչ որ ես ասեցի սրա համար է, երբ որ հանկարծ եկեղեցու մեջ ինչ որ մեկը հիվանդ է քաղցկեղով կամ էլ ահավոր մի հիվանդության, որը որ բժիշկները հույս չեն տալի, բժշկվում է, մարդիկ սկսում են այդ մարդուն նայել որպես հերոս, նայելով ասելով տես ինչ հերոս էր, հաղթեց, տես ինչ հերոս էր, կարողացավ անցնել այսպիսի բանի միջով և վերցնել Աստծուց։ Լսիր, բժշկությունն ամենի համար է։ Երբեմն այն ծառայողին, որը որ Աստված է օգտագործում, երևի նկատել ես դու դա, չէ՞, հանկարծ Աստված մի ծառայողի օգտագործումը նրա մոտ հերթ է կանգնում։ Աղոթողները նրա մոտ են հերթ կանգնում։ Այդպես է թե չէ, սկսում են քեզ հետ խոսել դուից, դուքով, մտածելով քո սրբությունն է, քո մեզ սուրբ պետք է լինել, լսում ես, մտածելով քո զորությունն է, մեզ պետք է զորեղ լինել, բայց ես քեզ կասեմ, ոչ մեր սրբությունն է, ոչ մեր յուրահատուկ լինելն է, ոչ էլ մեր զորությունն է, ոչ ուժով, ոչ զորությամբ, այլ Աստծո հոգով, նրա խաչի հաշվին է, նրա, լսում ես, սուրբ հոգու զորության շնորհիվ է։ Պետրոսն ասեց, մեր ցավերը, Եսայի մարգարեության այդ խոսքերը նա վերցրեց ու ասեց, մեր ցավերը նա իր վրա վերցրեց, լսում ես, մեր հիվանդությունները նա կրեց, նրա վերքերովը մենք բժշկվեցանք։ 3:12-ում Պետրոսն ու Հովանեսը հայտնվում են նմանատիպ պատմության մեջ, նրանք առավոտյան գնում էին աղոթքի ժամի մի կախ, որին բոլորը ճանաչում էին, վերցնում դնում էին ողորմություն խնդրելու, նրանք գալիս են, դու գիտես, որ ձեռքով բռնում ու բարձրացնում են, բոլոր ժողովուրդը հենց որ այս ամենը տեսնում է, այս հրաշքը տեսնում է, տեղի ունեցավ, զարմանում է, բոլորն են զարմանում, վաո։ Եվ գիտես ինչ, վազում հավաքվում են այնտեղ, որտեղ Պետրոսն էր, կաղն էր կանգնած, եւ Պետրոսը նկատում է մարդկանց վերաբերմունքի մեջ փոփոխություն, հանկարծ Աստծո վրա կենտրոնանալուց զարմացած նայում են, «Էս ով է, էս ինչ հրաշք եղավ, ինչ հերոսի մեկն է, կամ էլ բախտը բերեց, ինչ բախտավոր անձնավորություն է, Տերը կպավ»։ Ոմանք ուրիշ ձև նայում էին աշակերտներին, «Էս ով են սրանք»։ Նույնիսկ Պողոսն ու Շիղան, երբ որ գնում են Գալատիայի տարածքներում, հանկարծ հրաշք է լինում մի կաղ Լիվստրայում ոտի է կանգնում, բերում են կուրքերի նման պաշտելու, զոհ մատուցանելու։ Եվ նրանք ասում են, «Լսեք, լսեք, լսեք, մենք չենք Աստված, որ իր միածին որդուն տվեց, նա արեց, որ այս կաղը ձեր առաջ կանգնի»։ Բայց Պետրոսը 12-րդ խոսքում
Նա հետաքրքիր բացատրություն ա տալիս եւ ողջ խոսքը ես կարդամ 12-ի։ Նա Պետրոսը տեսնելով ժողովրդին ասում է՝ «Ով իսրայելացիներ, ինչու եք զարմացել»։ Այսինքն՝ մի զարմացեք։ Ինչու եք մեզ վրա կամել սաստիկ նայում։ Այնպես եք մեզ վրա նայում, 12 խոսքն ա երրորդ գլխի, իբր թե մենք մեր զորությունով, մեր քաջությունով ենք արել, որ այս հիվանդը այսօր մանա գալիս։ Նայեք 16-րդ խոսքում տալիս ա բացատրությունը։ Բացատրությունը դա սա է, նրա անունի հավատքով նա, որ այս մարդուն ում տեսնում եք եւ ճանաչում եք, նրա անունը հաստատեց եւ նույն հավատքը, որ նրանով նա, այս առողջությունը տվեց դրան ձեր ամենի առաջ։ Նայիր, մի քանի բառեր այստեղ ասում. Հիսուսի անունի հավատքովը եւ նույն հավատքը, որը նրանով նա, արեց այնպես, որ այս կաղը, որը որ մոր որովանից չէր քայլել, չէր վազել, չէր թռչկոտել, այսօր քայլում է, վազում է, թռչկոտում է ու փառք է տալի Աստծուն, ձեր բոլորի առաջ այս հրաշքը եղավ։ Այսօր Աստված ուզում է նույն բանն անի, նա նույնն է ու չի փոխվել։ Եթե դու հիվանդ ես, լսիր, առաջինը ասեցի Աստծո կամքն է, բայց երկրորդը հավատքն է տալիս հնարավորություն Աստված, որ մտնի մեր կյանքերի մեջ։ Ամեն։ Դրա համար մի փոքր խոսեմ հավատքի այդ պարզ բանի մասին, որը որ Տերը իր խոսքի մեջ խոսում է։ Հիսուսը սա ուզում էր, որ մենք իմանանք։ Դրա համար 4 ավետարանները լիքն են բժշկության պատմություններով։ 4 ավետարաններում տեսնում ես շատ անգամներ, երբ որ Հիսուսը բժշկում է հիվանդներին, եւ ամեն անգամ հիվանդներին բժշկելուց հետո դու լսում ես հետեւյալ խոսքերը, որ Հիսուսը ասում է, ինչու համար ան ասա ասում, որովհետեւ ուզում ա մենք իմանանք։ Ինչու համար ան ասում, ասում ա, որ մեր ուշադրությունը մենք սա գրավի հասկանանք, մենք գիտենք Աստծո կամքն ա, բայց իմանանք ոնց Աստծո կամքը մեր կյանքերի մեջ տեղի ունենում, ոնց Աստծո կամքը իրականություն դառնում։ Իմանալը լավ ա, բայց վայելելը Աստծո կամքի քո կյանքի մեջ առավել եւս լավ ա։ Լավ ա իմանաս, որ Աստված ուզում ա, որ դու առողջ լինես, բայց ամենալավը առողջ լինելն ա։ Եվ դրա համար Հիսուսը շատ անգամներ տեսնում ես, ասում ա, քո հավատքը քեզ բժշկեց։ Հիսուսն ասում ա, լինի քեզ քո հավատքի պես։ Հիսուսն ասում ա, այն մարդը, որը որ եկել էր, իր տղան, որը որ լուսնոտում էր ու դևը գցում խփում էր, այսպես կյանքներ կործանել, Հիսուսը նրան ասում ա, եթե կարող ես հավատալ, ամեն բան հնարավոր ա հավատացողին։ Հայրոսին ասում ա, մի վախեցիր, միայն հավատա։ Գալիս ու ասում են, աղջիկըդ մեռավ, վերջ, Հիսուսը չի կարող նույնիսկ օգնել։ Հիսուսն ասում ա, մի վախեցիր, միայն հավատա։ Քանանացի կնոջն ասում ա, մեծ ա քո հավատքը, մեծ ա քո հավատքը, քո ուզածի պես թող լինի։ Արյունահոսող կնոջը, Հիսուսն ասում ա, քո հավատքը քեզ բժշկեց։ Ես հանել եմ պատմություններ հարյուրապետին, որի հետ հանդիպելուց Հիսուսը զարմանում է նրա հավատքի վրա, եւ նրա զարմանքը պատճառը գիտես որն էր, որ այդ մարդը խոսքի վրա ուներ վստահություն, խոսքի զորության վրա համոզված էր, որ երբ որ Հիսուսը խոսք խոսի, խոսք ասի, այն ինչ Սալմոսներում ասում է, Տերը իր խոսքն ա ուղարկում ու բժշկում։ Հիմա մարդիկ բժշկվում են, հենց հիմա, հենց հիմա նստածը տեղը, հենց հիմա Սուրբ Հոգին կպնում ա ուղակի, մեջքի ցավից մարդիկ կան, հենց հիմա ցավան այտանում ա, հենց հիմա հոդացավերն են բժշկվում։ Զգում եմ ես ներսս, որ հենց հիմա Տերը ասում ա, կպնում եմ մարդկանց, որոնք այժան անոթների հետ կապված խնդիրներ ունեն, քո անոթները լցոն խցանված են, քո անոթները հիմա Տերը բացում ա, որ այժունը հոսի եւ սիրտդ կարողանա լավ ձևով աշխատի, եւ ճնշումը չես իմանալու, բարձր ճնշումը ինչա իրանից ներկայացնում, սա ես ասում եմ Տիրոջ զորավոր անունովը։ Ինչու? Որովհետեւ խոսքն ա այստեղ ուղարկում ա Տերը ու բժշկում։ Եվ հարյուրապետին, որը որ գալիս ա իր ծառայի համար, խնդրում ա, ասում ա, ծառաս, անդամալույս տանը ընկած չարչարվում ա, խնդրում եմ։ Եվ Հիսուսին ասում ա, խոսք ասա, Հիսուսը նայում ա, ասում ա, մեծ ա քո հավատքը, եւ ասում ա, քո ասացի ուզածի պես թող լինի, քո հավատքի պես թող լինի։ Եվ գրված ա, ծառան նույն ժամին բժշկվում ա, լսում ես,
նույն ժամին ծառան ստանում է բժշկությունը քանի կիլոմետր հեռու լինելով եւ ես այսօր նույն խոսքն եմ ասում ովքեր այսօր մեզ ուղիղ եթերով են դիտում եղիր առողջ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով թող տիրոջ հոգին հենց հիմա կպնի եւ թող քո հավատքը չփակասի ակտիվանա միացի Տերը գործի մեջ դնի իր զորավոր սուրբ անունով հալելույա առաջինը եկ բարձր ծափարենք ասում Ամփոփեմ, որովհետև մի քիչ հետո մենք աղոթելու ենք առաջին Աստծո կամքն, չկասկածես երբեք դրանում։ Թող քո կյանքի փորձը չասի, թող ուրիշ մեկը չխափի, ոչ մեկն էլ լսում ես։ Սխալ մեկնաբանելով Աստվածաշունչը, ես քեզ կասեմ, չհամոզի քեզ։ Եթե դու կարդաս Աստծո հոգով, ճիշտ ձևով նայելով Աստծո խոսքի մեջ, երբեք չես տեսնի, որ Աստծո ցանկությունն է, որ դու հիվանդ լինես։ Երկրորդը, ես ասացի, Քրիստոսի Խաչի շնորհիվ հավատքի ձեռի միջոցով շնորհքով ենք փրկված բժշկված այսինքն փրկված մեր հիվանդությունից Աստծո խոսքը ասում է հավատքի ձեռով եւ սա մեզանից չի որ որևիցե մեկը պարծեն ահա ինչ ասում Պողոս առաքյալը Եփեսացիի թղթի մեջ Եսայ 53-ի 5 սա Քրիստոսի խաչի շնորհիվ Եսայ 53:5 Մեր մեղքերն ա դրա համար վիրավորվեցավ մեր անօրինությունների համար հարվածվեցավ մեր խաղաղության պատիժը Եսայ 53:5-ն եմ կարդում մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ Հիսուսի վերքերով մենք բժշկվեցանք 11-րդ խոսք Իր անձի աշխատության պատուգը Հիսուսը պիտի տեսնի ու կշտանա։ Ահա ինչ որ այսօրվա պատճառն ու հիմքն է Հիսուս։ Տես քո աշխատանքի պատուգը։ Քո անձի աշխատանքի պատուգն է փրկություն։ Եթե դու առաջի անգամ ես Հիսուսին չես ճանաչում, անպայման վերջում կբարձանաս երկրորդ հարկ, խնդրում եմ, թող Հիսուսը քո կյանքի մեջ մտնի, քո փրկիչն ու Տերը դառնա։ Եվ դու տեսնում ես, որ թե մեղքերի թողությունը, թե բժշկությունը, Տերը չի առանձնացնում մեկը մյուսից, նա խաչապայտի վրա վերցեց մեր մեղքերը, մեր խաղաղության պատիժը կրեց, եւ նրա վերքերով մենք բժշկվեցանք, եւ ես այն ասում եմ, եւ այսօր իմ աղոթքս ա, քո աղոթքը ինձ հետ թող միաբանվի, երբ որ վերջում աղոթելու ենք, Տեր, թող այս քո ծառայի, Եսայի մարգարեի բերանից ասած խոսքի պատճառով բժշկիր այսօր ամեն մի հիվանդի որ այստեղից առողջ գնալով օրհնի մեր Տեր թանկագին սուրբ զորավոր Աստծո անունը։ Գիտես, բայց երրորդն եմ ուզում ասեմ։ Ինչու՞, որովհետև առաջինը նկատել եմ մեր շարժի մեր եկեղեցիների մեջ խնդիր չկա, ոչ մեկին չեմ համոզում, չի հավատում։ Ես մեկ անգամ հանդիպեցի մի մարդու, որ ինձ այդ կռիվ էր անում, ասում էր Աստծո կամքն է, որ հիվանդ լինես։ Գիտես, ինչ, որովհետև հիվանդությունը քեզ մի հատ մեծ դպրոց է, որ դասը անցկանում։ Եվ գիտես Սուրբ Հոգին վարեց եւ ես նրան ասի եղավ դե ուրեմն արի ես քեզ համար աղոթեմ որ դու ռակի ամենավերջի ստադիայով հիվանդանաս որ խելք սովորես անցնես այդ դպրոց ասես չէ Նա իր ասացի խոսքերին հակասում էր մեր շարժում խնդիր չկա բոլորն են ուզում առողջինեն բոլորը լսել են քանի որ գիտես Եթե եկեղեցի մի քանի անգամ եկածած լսես, ապա հավատքի մասին դու շատ լսած կլնես։ Եթե տնային խմբակներ դու գնաս ու լավ կլինի որ գնաս, Ապա այնտեղ կտեսնես, որ մեր ավակները հավատքի մասին շատ խոսում են։ Բայց երրորդն եմ ուզում ասեմ այսօր։ Հավատքը երրորդը առանց գործի մեռած է։ Հավատքը ինձ քեզ օգու չի տա, եթե դա չդրվի գործողության մեջ։ Լսում ես, հավատքի գործողությունը դա մեր շուրթերի պտուղն է։ Հավատքի գործողությունը խոսքի հիման վրա մեր քայլերն է։ Ահա այսօր երրորդն ենք, որ մենք անելու Որովհետև Պողոս առաքյալը օրերից մի օր Լիվստրայում քարոզում էր, դա 14-րդ գլխում է, 7-րդ խոսքից, այնուհետև 8-րդ խոսքը քարոզում էր ավետարան, ոնց որ այսօր ես եմ քարոզում։ Ավետարանը դա բարի լուրն է, հիվանդի համար ավետարանը բարի լուրը, դա սա է, որ Աստված չի կամենում, որ դու հիվանդ լինես։ Եվ այնտեղ կար մի կախ։ 7-րդ խոսքում ասում է. «Ոտներից տկար, նստած էր այդտեղ, այդ հավաքույթի ընթացքում» Մոր որովայնից էր կաղծմված, երբեք ման չեր եկել, 8-րդ խոսք։ Երբ որ լսում ա Պողոսի խոսքերը,
Ու Պողոսն էլ նայում է նրա վրա։ Եվ գիտես ինչ, Պողոսը չի նայում, տեսնի ինչ որ մի բան կամ գտնի ինչ որ մի բան։ Մի բան կա, որը որ Հիսուսը միշտ փնտրում էր մարդկանց սրտերի մեջ, դա հավատքն էր։ Եվ Պողոսը նայում է ու տեսնում է այդ մարդը հավատք ունի փրկվելու իր հիվանդությունից, բժշկվելու այսինքն, ուներ հավատք։ Պողոսի խոսքերին լսում էր ուշադիր, բայց հիվանդ նստած էր իր տեղում, չէր քայլում ու չէր մանգալիս, մինչև Պողոսը մեծ ձայնով նրան չասեց ոտների վրա ուղիղ կանգնիր, մինչև չգոռաց նրա վրա վեր կաց ու քայլիր, նա չցատկեց ու չքայլեց։ Դրա համար երրորդը, այստեղ եմ ես որպես Աստծո ծառայը մեր եկեղեցու բոլոր ծառայողները, որոնք որ այստեղ են լինելու, այստեղ ենք օգնելու Աստծո խոսքի հիման վրա կիրառելու գործողություն։ Յուղով ոծելու ենք մենք։ Ամեն մի հիվանդի, որ այսօր այստեղ է, գալու է Տիրոջ անունով, մենք յուղով ոծելու ենք։ Դա, գիտես, մենք չենք որոշել անենք նրա համար, որ յուղ շատ ունենք, չգիտենք այդ յուղը որտեղ բրծացնենք։ Լսում ես, հասկացար, չէ՞, ոչ մեկս յուղի բիզնեսի մեջ չենք։ Մենք դա անում ենք, որովհետև Տիրոջ խոսքն է դա ասում։ Եվ անելու հետ միասին էլ ինձ ու քեզ խոսել է պետք ամեն խնդրին, ամեն հիվանդությանը, որը քեզ կապել է, խանգարում է, ամեն բանի, որը որ քեզ նեղում է, լսում ես, խոսելու և հրճակելու բժշկություն մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Եկեք ոտքի կանգնենք, թող փառաբանության խումբը գա այստեղ։ Մենք ընդհանուր սկզբից կաղոթենք իրար հետ։ Գիտես, մարդու հավատքը միշտ երևում է նրա խոսքերի մեջ։ Մարդու հետ մի քիչ ժամանակ անցկացրու, խոսացրու, կզգաս ինչով է նրա սիրտը լցված, նրա շուրթերը ուշ թե շուտ, քանի որ սրտի ավելցուկից խոսում են շուրթերը, կմատնեն այդ մարդու թերը հավատության, վախերի, վաղվա օրվա սպասումների հետ կապված, ամեն հավատքի մասին, որովհետև Աստծո խոսքն է ասում, սրտի ավելցուկից խոսում են շուրթերը, բայց նույնպես մարդու հավատքը երևում է քայլերի մեջ, այնպես որ հավատքը հնարավոր է լսել և հավատքը հնարավոր է տեսնել։ Գիտես, այստեղ այսքան մարդ, որ հավաքվել է, սա խոսում է մեր հավատքի մասին։ Դու չէիր գա այստեղ, և ով որ այսօր առաջ էլ է գալու, որ իրան յուղով օծեն, գիտես, դու այդ բանը չէիր անի, եթե դու համոզված չլներ Տիրոջ խոսքի վրա, որ ասում է ինձ ու քեզ հիվանդների հետ կապված իրավիճակում։ Խնդրում եմ, Հակոբոսը գցեք էկրանների վրա 5:14-15, եթե ձեզանից մեկը հիվանդ է, ասում է, թող եկեղեցու երեսներին կանչի։ Այսօր մենք ուրիշ ձև ենք արել, եկեղեցու երեսներն են այստեղ, դու ես եկել, քեզ ենք մենք հրավիրել այստեղ, և ասում է, թող նրան յուղով օծեն Տիրոջ անունովը, հավատքով աղոթքը կբժշկի այդ հիվանդին, կփրկի այդ հիվանդին, և Տերը վեր կկասնի նրան, եթե մեղ գործած է լինի, կթողի նրան, և եթե դու տանը երեց ունես, ծառայող ունես, թող յուղով օծեն քեզ, եթե ոչ, քթիր ու կանչիր, եթե չէ, քթիր մի հավատացյալ, որ ձեռքը դնի, եթե չէ, դա էլ չկա, դու մենակ ես մեզ այսօր նայում, մենք հիմա Հիսուսի անունով աղոթք ենք անելու բոլորս իրար հետ միաբան, թող Սուրբ Հոգին կպնի քեզ այդտեղ։ Եվ թող անիծվի ամեն հիվանդություն, ամեն տկարություն վերանա քո կյանքի մեջ, ամենակարող, զորավոր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ անունով, ու բոլորս ասեցինք, ամեն։ Դուք ասես, իսկ ինչու է պետք խոսել, որովհետև խոսքերը խփում են անտեսանելի աշխարհին, խոսքերը խփում են արմատին, որը որ պատճառն է, և արմատից թող չորանա ամեն հիվանդություն։ Հիսուսը քայլում էր իր աշակերտների հետ, խոսքերի մասին երկու բառ խոսեմ ու աղոթելու ենք։ Տեսավ թզենին, նայեց, որ պտուղ չկա, և որոշեց աշակերտներին դաս տալ։ Մարդիկ նստած փիլիսոփայում են, ինչու թզենին անիծեց Հիսուսը, ինչու Հիսուսը այդպես վարվեց, ես չգիտեմ ինչու, բայց շատ պարզ գիտեմ, որ դրա վերջում Հիսուսը իր աշակերտներին դաս տվեց հավատքի և խոսելու հետ կապված, հավատքը խոսքերի հետ է կապված։ Մի Աստծո ծառայի աղջիկ հիվանդ էր քաղցկեղով, ու ռուսկները այնքան են պատած, ասում է, որ նրա երեսը, գիտես, ամբողջությամբ և ամբողջ մարմինը
ուռուցքներով էր պատված եւ մոտ 3 ամիս աստծո ծառանց կանգնում ու ամեն առավոտ ասում էր անից ված եղիր քաղցկեղ Հիսուսի անունով ես չես թույլ չեմ տալի իմ աղջկաս կյանքի մեջ դու տեղ ունենաս եւ գոյություն ունենաս ամեն օր ասում էր եւ մի օր նա գնում է իր գործին տունա գալիս տեսնում աղջիկը կանգնած օրհնում ու փառաբանում աստծուն օրհնում ու փառաբանում աստծուն ինչու որովհետեւ խոսքերը սրտի մեջի հավատքի իման վրա կպել էին մի բանի, որը որ արմատը հոգևոր աներևույթ անտեսանելի աշխարհում է։ Եվ ահա Հիսուսը անիծում է ծզենին, հաջորդ օրը գալիս են աշակերտներով անցնելուց, Պետրոսը տեսնում է, «Վաո, ու զարմանում է»։ Զարմանում է, որ ծզենին չորացել է։ Գալիս են Հիսուսի մոտ, «Հիսուս, Հիսուս, ծզենին, որ դու անիծեցիր, ծզենին չորացել է, որ դու անիծեցիր, ծզենին դու խոսք ասեցիր, ծզենին չորացել է»։ Արմատից չորացել է Հիսուսը Մարկոսի 11:23-նա կարդում եմ եւ հետո աղոթելու եմ հանգիս կանգնեք մենք ասենք ինչպես ենք անելու միշտ ապիր ուղակի Սուրբ Հոգի որովհետեւ հենց հիմա շարժվում է այստեղ կենտրոնացիր Աստծո վրա ամեն մի քանի հոգի ականջի լսողության հետ կապված խնդիրներ ունեն բորբոքային թող Հիսուսի անունով բացվեն քո ականջները մի քանի հոգի աշկերտի հետ կապված հարց խնդիր ունեն բորբոքված ձեռքը դիր ու ասա Հիսուսի անունով Եղիր առողջ։ Հիսուսն ասում է ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ այս սարին ասի վեր կաց ծով ընկիր իր սրտում չերկմտի, բայց նայեք ուշադիր, հավատա, որ ինչ որ ասում է կլինի նրան, ինչ որ կասի։ Եթե հավատաս, իսկ ինչու ենք հավատում, որ կլինի այդպես, պատճառը այն է, որ Հիսուսն ասել այդպես կլինի։ Դրա համար մենք կասկածանք չունենք, ամեն։ Դրա համար մենք հիմա իրար հետ միասին աղոթելու ենք։ Աղոթելու ենք եւ այնուհետեւ քո հավատքը դրսեւորելու ես քայլիդ միջոցով մոտենալով եկեղեցու ծառայողներին, որոնք Տիրոջ անունով կոծեն եւ այդ վարկյանին, երբ որ այդ քայլը անում են, ես ու դու մեր մասն ենք անում Տերի իր մասնա սկսում անել, բայց նույնպես մի սահմանափակիր Աստծուն, շարքերի մեջ երբ որ կանգնած ես դիտողի դերում մի եղի, փառաբանություն այստեղ մեզ օգնելու է երկրպագելու Աստծուն Երկրպագիր այդ ժամանակ կենտրոնացի շնորհակալություն ասա նրան իր խաչի համար, որովհետև նրա վերքերով ենք մենք բժշկված։ Շնորհակալություն ասա նրա անվան համար, որը ամեն անունից վեր է, որի հաշվին այդ անունի նկատմամբ ունեցած մեր հավատքի շնորհիվ Տերը շնորհքն է տալիս։ Շնորհակալություն ասա իր խոսքի համար, որ նա տվել է մեզ այսօր, ուղարկել է իր խոսքը, մենք այդ խոսքի իման վրա քայլ ենք անում։ Հավատքի գործողությունը դա է, սպասումով։ Դրա համար սրտիդ մեջ նույնպես խոսիր։ Այյունահոսող կինը, երբ որ գալիս էր սրտում, ասում էր կպնեմ Հիսուսին։ Մենք կպնում ենք հավատքի մեր գործողության միջոցով։ Այդ յուղը հասարակ յուղ է, ձեռքերը հասարակ ձեռքեր են, Սուրբ ծառայողների ձեռքեր, բայց երբ որ դնում են, Հիսուսն է կպնում քեզ։ Եվ հրաշքներն են տեղի ունենում։ Բռնեք մեկդ մյուսի ձեռքը։ Հայր, մենք աղոթք ենք անում, սկսենք իրար այդ միասին աղոթել։ Մենք շնորհակալություն ենք հայտնում Թանկագին Աստված քո թափած այժան համար։ Մենք շնորհակալություն ենք հայտնում Հիսուս խաչի վրա կատարածդ գործի համար։ Մենք օրհնելով օրհնում ենք քո Սուրբ անունը Տեր։ Սա օրնա, որ դու ես որոշել։ Սա օրնա, որ դու ես որոշել, որ մեզ ուրախությամբ լցնես։ Եվ դու ասել ես քո խոսքիդ մեջ, միչև հիմա ոչինչ չխնդրեցիք, խնդրեք իմ անունով կառնեք եւ ձեր ուրախությունը կատարյալ կլինի։ Մենք խնդրում ենք այստեղ ամեն մի հիվանդի համար, ամեն մարդով, որ եկել է առողջության հետ կապված խնդիրներով, Հիսուսի անունն է հավատքը, որ ունենք Տեր, քո խաչի վրա, քո կատարած գործի եւ քո խոսքի ճշմարտության։ Մենք աղոթք ենք բարձրացնում Տեր, կպիր ամեն հիվանդին։ Հիսուսի անունով ես հակառակ եմ կանգնում ամեն հիվանդությանն ու ամեն տկարությանը։ Անիծում եմ ամեն ուռուցք Հիսուսի անունով, ամեն քաղցկեղ։ Ասում եմ վերացիր, չորացիր։ Հոդացավեր, հեռացեք, գլխից ավերացիր, սիրտ լավ աշխատիր, երիկամներ, ցանկացած ներքին օրգան, հիասքանչ ձևով աշխատես, մեջքի ցավ տեղ չունենաս։ Ես հրճակում եմ, ով որ երեխա ունենալու այդ կապված խնդիր ունի, թող ունենան երեխաներ, թող նրանց տանը երեխաների ձայն լինի, թող նրանց տանը երեխաներով լցված լինի։ Տեր, մենք շնորհակալություն ենք հայտնում հայշ։ Հո, Տեր, մենք քեզ օրհնելով օրհնում ու քեզ փառք ենք տալի քո խոսքին վրա։ Մենք հիմա ված քայլ ենք անում Տեր,
Եվ մենք էլ ասում ենք, հաստատ իր քո ծառայի խոսքը, Եսայի, որ խոսել ես, որ քո աշխատանքի պտուղը կտեսնես եւ կուրախանաս, հաստատ իր տեշ, եւ հաստատ իր ու փառավորիր քո թանկագին, սուրբ, զորավոր անունը, բարձացու ձեռքերդ երկինք, ասա հայշ, շնորհակալություն, քո խոսքի համար, Հիսուս Քրիստոս, Աստծո որդի, շնորհակալություն քո խաչի համար, քո վերքերով եմ բժշկված, քո անունի շնորհիվ եմ առողջ, հաստատ իր քո խոսքը, քո հրաշքներով եւ քո նշաններով, ու բոլորս ասեցին ամեն, եկեք բարձր ծափարենք ասում, հալելույա.